Շուշան ասկար զորքե շողեք Եկե մշ Ծարտնիր լաոյի հնչյունները Ֆրանսիայի հրապարակ են բերում մայրաքաղաքի հյուրերին Չո քրիչատ Չո իմ նադա Ռուս զբոսաշրջիկներին պատմում ենք ընդդիմությունը պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը միանգամից Ռուսաստան Հայաստան հարաբերությունների ամրապնդման մասին են հիշում Ընդդիմությունն ուզում է բարելավել հարաբերությունները Ռուսաստանի հետ շատ լավ ակցիա են անում Շարժման վերածնունդը բավական խանդավառություն ստեղծած է սպիրկի մեջ 8 տարի առաջ Կանադայից Հայաստան է տեղափոխվել Հրաչ Չաբրայանը բիզնես դրել։ Վերջին օրերին հասցրել է մի քանի անգամ ոստիկանական բաժիներում հայտնվել։ Այսօր էլ Ֆրանսիայի հրապարակում է վաղ առավոտից հույս ունի, որ գործող իշխանությունների հեռանալուց հետո Սփյուռքի հետ կապը նորից կամրապնդվի։ Սփյուռքի եւ հայրենի ժողովրդի բարակդումը ծրագրված էր։ Երբ որ Սփյուռքը ամենամեծ հենասյուններից մեկը դեդ ու ինչպես կարող է Սփյուռքի նախարարությունը փակել եւ նշանակել այսպես կոչված հանցնագադար, որ ոչ մեկ իսկական առնչություն ունի դասական Սփյուռքի հետ։ Եսպես տեմպես քաղաքական օրակարգը փոխված է։ Բեմադրիչ Ռուբեն Հովանեսյանը Ֆրանսիայի հրապարակում է մայիս 1-ին հանրահավաքից հետո։ Ասում է, եթե մարդիկ դուրս են եկել փողոց, նշանակում է իշխանությունների քարոզը տեղ չի հասել, թե հնարավոր է Թուրքի հետ ընկերություն անել։ Թուրքը փոխվել է, մեր թող իրանք իրանց հարց տան, այդ իրենք են փոխվել։ Մենք չխոսենք, ընդդիմությունը չխոսի, ոչինչ չասի ներկայիս իրավիճակի մասին, այլ եւ ամենօրյա հայտարարություններ իրանց համար բավական է, որ իրանք ամոթից գետինը մտնեն։ Որ այդքան ծաղրում են մեզ։ Քեսքան ապրեցինք, էսքան արեցինք, կրվեցինք սրա համար։ Մշակութային գործիչը կոչ է անում բոլորին ըմբոստանալ, կանգնել արտաքին, նաև ներքին ճշնամու դեմ։ Եթե մենք շարունակենք այսպես մարտական տրամադրված, այսպես անկորչում ենք անպայման հաստելու ենք մեր ուզածին, մենք մեր հայրենիքն ազատագրելու ենք թուրքապատակ ոհմակից։ Տարիքով ես մեր մեծահասակների, որ նայում եք, վերջի 44 օրյա պատերազմին մասնակցած, անգամ պատերազմից հետո սահմանները պահել են, միջև վերջում 20 թվականի դեկտեմբերի վերջերն էր, կարծեմ, այս վարչապետ կոչցյալը, երբ որ բանավոր համաձայնության գալով այդ դիրքերն էր տվեց թուրքերին։ Ֆրանսիայի հրապարակ են վերադառնում երթի մասնակիցները, հետո այստեղ ընդդիմադիր քաղաքական գործիչների հետ քննարկում երկրում ստեղծված իրավիճակը։ Կարինե Մանգասարյան, Աշոտ Մնոյան եւ Արմեն Ապրեսյան, Հայլուր։